Պարոն Ղարամանյան, Սյունիքում շուրջ 200 դպրոցի փակման մասին կա հայտարարություններ, հրապարակումներ, ինչ է կատարվում։ Սյունիքում 200 դպրոցի փակման, որտեղից դες նման ինֆորմացիա։ Մամուլում է այդ մասին բարձրացել, այդ թվում և Սիսիանում որոշ դպրոցների։ Սխալ է մամուլում գրված ինֆորմացիան։ Իսկ քանի դպրոց է փակվելու։ Ես տեղյակ չեմ քանի դպրոց է փակվելու, ես տեղյակ եմ, թե որ որոշ դպրոցներ վերամիավորվում են մեկ դպրոցի շուրջ, օրինակ այն դեպքերում, երբ որ օրինակ դպրոցներից մի քանիսում, օրինակ, չգիտեմ, 4-5 աշակերտ ա լինում և քանի որ նպատակահարմար չի, օրինակ, 4-5 երեխայի համար դպրոց կառուցել, մենք կառուցում ենք դպրոց, միջազգային, ոչ թե վերանորոգում կամ նորոգում, խնդրում եմ ուշադրություն դարձրեք, մենք կառուցում ենք զրոյից միջազգային ստանդարտներով դպրոցներ, որոնց պայմանագրային գները որոշ դեպքերում 4-5 միլիարդ դոլարի համարժեք դրամ ա լինում և բնականաբար բոլոր այդ հարակից գյուղերի աշակերտներին տեղափոխելու ենք այդ դպրոցներ։ Բայց ինչպես է տեղափոխումը կազմակերպվում, որտեղ օրինակ կան ծնողներ, որ ասում են, որ մի համայնքից մյուսը գնալը, հատկապես օրինակ եղանակային պայմաններում, ձմռանը։ Այդ նույն եղանակային, այդ նույն ամեն ինչ կա, այդ նույն եղանակային, լսեք, այդ նույն եղանակային պայմանների պարագայում նաև օրինակ մեր դպրոցի դասատուները շատ մեծ խանդավառությամբ քաղաքից գնում են և դպրոցում հարցազրույց են, ներողություն, դասավանդում են, այսինքն տեղափոխության հարցը պետությունը վերցրել է իր վրա։ Ինչու՞մն է խնդիրը, ես չեմ հասկանում։ Իսկ ինչից եք ենթադրում, որ Ասում էր, որ 300 դպրոց, 500 դպրոց, 300 Լսեք, 18 թվականից հետո Սյունիքի մարզում կառուցվում է, ոչ թե վերանորոգվում է, այլ կառուցվում է, կառուցվում է մոտավորապես, եթե չսխալվեմ, մի քանի տասնյակ միլիարդի դպրոցներ և փակվելու մասին, որը, էլի եմ ասում, ոչ մի նախկին իշխանության ժամանակ նման ծավալի աշխատանք չի կատարվել։ Այս ամենը ինչ փակվելու մասին, իսկ փակվել, եթե իրանք մի փակված դպրոց, որում օրինակ սովորել է 3 կամ 4 աշակերտ, փակվում է, եթե դա համարում են փակվել, ապա իրանց խնդիրն է։ Պարոն Ղարամանյան, դուք արդյոք կանչվել եք ՔՊ Հա, ի դեպ, մոռացա ասեմ, հարցեր են ձեզ ուղղել, պատգամավոր լինելու եք, թե ոչ։ Այո, կանչել են։ Եվ Ինչը և որոշում կայացվել է արդեն ձեր մասով, վարչությունից։ Պետք է չխոսանք էլի դրա մասին։ Վարչությունը եթե պետք լինի, ինքը կհայտարարի դրա մասին։ Մերժել են, Այսինքն մերժել են ձեզ։ Լսեք, ոչ մեկը ինձ չի մերժել։ Ասում եմ, վարչությունը եթե հարկ կլինի, վարչության որոշումները ճիշտ կլինի, վարչությունից հարցնեք կամ կուսակցության աշխատակազմից։ Հիմա դուք ձեզ տեղեկացրել են, բայց դուք ուղղակի չեք ասում։ Այո, ինձ տեղեկացրել են, ուղղակի ես չեմ ասում։ Այո։ Կրկնվում եք դուք, ուշացաք մի քիչ։ Այսինքն, կարող ենք ասել, որ ձեզ մերժել է Դուք ստում եք, դուք ուղղակի խոսք եք քաշում, դուք նման Բայց ինչու եք թաքցնում, Չունեք, որովհետև պայմանավորված է նրանով, որ վարչությունը պետք է ինքը որոշում կայացնի, ինքը իր որոշումը, որը կայացրել է, հրապարակի, թե չհրապարակի։ Նիստերը լինում են փակ, բնականաբար, և այսքանով ավարտենք այս թեման։ Իսկ այդ խստացումներն ինչով է պայմանավորված, որ այդքան խիստ ձևով են ընտրում, թե ով պետք է մնա պատգամավոր, ով չպետք է մնա, ինչ դժգոհություններ ունեն։ Մեր 2018 թվականի թավշյա հեղափոխությունից հետո սա առաջի խորհրդարանական ընտրություններն է, որը տեղի ունենալու հերթական։ Եվ մենք պատրաստվում ենք հերթական ընտրություններին, և ցուցակը կազմվելու է համագումարով մեր պատվիրակների կողմից։ Դժգոհություններ ունեն որոշների հետ կապված, որ ամբողջ տարիներ, այս տարիների ընթացքում մեկ անգամ հայտարարությամբ հանդես չեն եկել, հարցազրույցներ չեն տվել, կամ ոմանք էլ, դե, այդպիսի պատգամավորներ կան, որոնք առանձնապես մենք չենք տեսնում, որ ելույթներ ունենան կամ հարցազրույց տան, ոմանք էլ, երբ որ հարցազրույց են տալիս, դու մեզ պատմության մեջ են ընկնում, այդպիսի բաներ են խոսում և ասում են, սրանով է պայմանավորված, որ թիմում ասում են, այդպիսի մարդիկ չլինեն, որ հետո գլխացավանք դառնան։ Ինձ հիմա այդ ամեն ինչը եք ասում։ Ուզում եմ ասեմ, այդ սկզբունք, այդ խնդիրներն են պատճառում այսքան խստացումներ իրականացնում։ Լսեք, խստացում չի, սա կրկնում եմ, առաջի խորհրդարանական ընտրություններն է, որը տեղի է ունենում հերթական մեր իշխանության գալուց հետո։ Ինչի՞ մասին է խոսքը։ Այսինքն, այս ես սենց ասեմ, եթե 21 թվականի խորհրդարանական ընտրությունները լինեին հերթական, էլի այս ձև կներ։ 18 թվականին եղել է արտահերթ, 21 թվականին եղել է արտահերթ։ Հիմա միակ ընտրություններն են, որը հերթական է։ Ինչն է խնդիրը։ Աշխատանքը ոնց եք գնահատում։ Ես չի որ պետք է գնահատեմ։ Վերջերս մեր ձևով շարժման անդամներն էին գնացել Սյունիք եւ Կապանի ճանապարհին նկարել էին ադրբեջանական դրոշը, ասում էին սա է Նիկոլ Փաշինյանի բերած խաղաղությունը, ծածանվում է թշնամու երկրի դրոշը հայկական տարածքում։ Այնպիսի նախ հայկական տարածքում չի, եթե նման բան են ասել, ապա ստել են, ես սրանում է հենց խնդիրը, որ նոր սկսել են քաղաքականությամբ զբաղվել, ինչպես կասեր Կոնջյան Հայկը, չոչանել, եւ հայտնվել են Սյունիքում, ես հասկացաք, չէ, որ եթե այլ պատճառ չլիներ, իրանք երբեք Սյունիքում չէին հայտնվում, որովհետեւ այդ ադրբեջանական դրոշները 21 թվականից, եթե չեմ սխալվում, կամ 20 թվականի վերջից այնտեղ են եւ դեմարկացված հատված է այդ հատվածը, այսինքն սովետ դեռ փաստարկված չի, բայց մենք բոլորս գիտենք, որ դա սովետական Հայաստանի եւ սովետական Ադրբեջանի սահմաններն են, եւ խնդիրը այն է, որ հա, իրականում երևի 5 տարվա մեջ կամ գնացել են քաղաքական գործիչ, դեռ իրանց չեն համարել, կամ հիմա են սկսում ակտիվ գործունեություն ծավալել, իհարկե անհաջող, բայց եւ այնպես հիմա են հայտնաբերում, որ այնտեղ ադրբեջանական դրոշ կա։ Պարոն Ղահրամանյան, այսուհանդերձ օգոստոսի 8-ի փաստաթղթի ստորագրումից, խաղաղության համաձայնագրի նախաստորագրումից հետո Սյունիքում ինչ իրավիճակ է, խաղաղության շունչ է զգացվում։ Այն, որ ոչ միայն օգոստոսի 8-ից հետո, այլ մինչև այդ, օրինակ, Սյունիքի սահմաններում ոչ մի կողմից, իսկ մենք կրկնեմ, երկու կողմից սահման ունենք Ադրբեջանի հետ, ոչ մի կրակոց չի եղել, դա արդեն շատ բանի մասին է փաստում, իսկ եթե ընդհանուր ուզում եք ասեք, ես իմ իմացած ինֆորմացիայով, օրինակ, Մեղրիում անշարժ գույքի գները 50%-ով աճել են։ Սա շատ ցցուն, որ սա ցցուն փաստ է նրա մասին, թե ինչ ազդեցություն է ունեցել օգոստոսի 5-ի պայմանագիրը։ Օգոստոսի 8-ի պայմանագիրը ինչ կապ ունի անշարժ գույքի Դե, գների հետ։ Չեք ենթադրում ինչ կապ ունի։ Միայն Մեղրիում, թե Սյունիքում։ Մեղրիում հատկապես։ Իսկ արտագաղթի տեմպերը։ Ես արտագաղթ չկա արտագաղթ։ Դե, տեղյակ չեմ, դա երևի այլ գերատեսչության հետ հարցը պետք է ուղղեք։ Իսկ բնակիչների հետ, սյունեցիների հետ անհատական զրույց ունենում եք, օրինակ, իրենք գոհ են ստեղծված իրավիճակից, խաղաղության փաստաթղթի նախաստորագրումը ինչ կտա իրենց, լուսավորչական աշխատանք, այսպես ասած, իրական։ Լուսավորչական աշխատանք չէ, ասի դա, ես երբ որ նիստեր չի լինում, ես Կապանում եմ լինում, կապանցի եմ, մշտապես շփվում եմ քաղաքացիների հետ եւ բնական է, որ հատկապես Սյունիքի մարզը, որ այդքան 90 78 թվականից սկսած պատերազմական գործողություններ է տեսել եւ մի կլոր տարի չի ունեցել, որ սահմանին զոհ կամ կրակոց չլինի, իհարկե գոհ է այս իրավիճակից, բայց իհարկե թերություններ կան եւ պետք է շտկվի այդ թերությունները։ Եթե ցուցակում չընդգրկվեք, որոշել եք, ոնց եք շարունակելու ձեր աշխատանքը։ Ինչ աշխատանք։ Ձեր գործունեությունը, գործադիր կգնաք, ինչ բիզնես են սկսում։ Լսեք, դա ինչ, հա, դե մի զբաղմունք կգտնեմ, բայց ամեն դեպքում ինչ վերաբերում է ցուցակում կլինեմ, չեմ լինի, հետագայում գործադիրում կամ մեկ այլ տեղ, դա իմ անհատական որոշելիքը չէ։ Ես թիմ եմ ներկայացնում եւ քաղաքական թիմը պետք է որոշի դա։ Իմ առանձին որոշելիքը չի դա։ Իմ կարծիքը բնականաբար հարցվելու է, բայց ամեն դեպքում դա իմ անհատական որ արդեն ըստ էության վարչությունը գնացել է տուն։ Դեռ չէ, բայց կգնա։ Դե, բայց իսկ որտեղից գիտեք, որ ուղարկել են։ Ըստ էության ինքն էլ դա հաստատեց, ասաց, որ Ինքն ինձ չի ասել, ինքն ինձ չի ասել։ Ասել է, ես երկու տարբերակ ունեմ, կամ գնալ տուն, կամ բողոքարկել։ Ես որ դուք տեղ կանգնած եք, ես էլ համակարգչի դեմը նստած լսում էի։ Տենց չի ասել, խի օրինակ խաբ։ Չեմ խաբում։ Չէ, ես կարամ հասկանալ, բայց ասում եք նա փաստացի դա է ասել, բայց ինքը նա դա չի ասել։ Ինչու եք օրինակ ինձ խաբում։ Ես չասեցի ինքն ասել, ասում եմ ՔՊ վարչությունը ըստ էության մերժելով իրեն տուն է Ոչ, ուղարկել։ հիմա եթե մերժում է, կարա տուն չգնա, ամառանոց գնա կամ չգիտեմ, արտերկիր գնա։ Ինչից եք ենթադրում։ Դե փոխաբերական իմաստով ճիշտ չի լինի, նամանդ որ իմ գործընկերոջ մասին է։ Եթե մերժեն, դուք կբողոքարկեք։ Ոչ։ Ինչու չեք վստահում, որ բողոքարկեք, ավելի արդար կվարվեն։ Լսեք, ես չեմ բողոքարկի։ Գուցե վստահ եք, որ ձեզ չեն մերժել։ Ինչպես։ Վստահ եք, որ չեն փոխի իրենց որոշումը այդ առումով, թե այնքան եք վստահ։ Եթե ես իմ կոնկրետ իմ մասին է խոսքը, խնդրում եմ ուրիշների վրա բան չանել, եթե վարչությունը մերժի իմ թեկնածության հաստատումը, կրկնում եմ հաստատումը, որտեվ հետագայում արդեն համագումարը պետք է ընտրի ով որտեղ է, ես կգտնեմ, որ լավ չեմ աշխատել, ինձ չեմ արդարացրել կամ այլ պատճառներ են եղել, որ վարչությունը չի հաստատել եւ Հիմա վարչության որոշումը կա, ինչու չեք ասում։ Ուղղակի հիմա չեք ասում։ Կարող է։ Ինչի՞ չէ։ Հնարավոր է։ Լսեք, հանրությունից թաքցնելու բան չկա, ախր դուք լավա չեք հարցնում ձեզ ինչ հարցեր են տվել կամ ասենք բանում։ Չի կարա տենց, եթե ես ձեզ ասեմ ինչ հարցեր են ինձ տվել, հենա կհրավիրենք ձեզ այնտեղ, դուք էլ օնլայն բան կլուսաբանեք, ախր փակնից տա այդ։ Չէ, տարբեր բան ենք հարցնում։ Այսուհանդերձ, ինչ հատկությունների վրա են ակցենտը Ես վարչության անդամ չեմ։ Ես ինչ դիպլոմ։ Չէ, ես վարչության անդամ չեմ, ես չեմ կարող դա ձեզ պատասխանել։ Եթե ես իմանամ էլ, դա ընդամենը ենթադրություն ա լինելու։ Վարչության անդամներ կան, բայց ես վստահ եմ իրանք էլ երևի թե չեն պատասխանի ձեզ, դուք կարող եք հարցում անել կուսակցությանը, կպատասխանեն աշխատակազմից։ Ինչու՞մ է խնդիրը։ Հարցերը ինչ ուղղվածության են, պատմությանն են նվիրված։ Դուք ուզում եք իմանաք, ես հասկանում եմ, որ դուք ուզում եք իմանաք, ես հենց դա եմ ասում, դուք ուզում եք իմանալ, բայց դուք չեք կարող դա իմանալ։ Ամեն դեպքում ոչ ինձանից։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։